Zaman da biraz keskin çıkıyor. Yapan da kazandık, robotan gibi gelmişti. Ama kötücük de yapmadık. Evet, uzun gez bağdası olan kutsuzluğu işte. Çöp kağırı. Bu gezdez, bu bit hatırlamaya ve vaki hatırlamaya. Daha bu ortam Of, daha şu ne zaman sizin? Asma minçev mekans kes miçotarum ka, vor azaten. Ոստիկանը ցնասպա մինչև մեկանս կես կարանք ունենք ժողովուրդ։ Ինչի՞։ Ինչ միջոցառում է, հետո նախատեսում։ Միջոցառում ունենք, ձեզ ասվածա արդեն ինձ անձամբ ասել են։ Պատրաստվում եք մեկանց կես լքել մինչև մեկ։ Ես չեմ կարող բոլորի համար ասել, ես կարող եմ։ Իրականում որ կազմակերպի շուտ կարելի է փոխանցել, այնքան բավական է։ Սկի բարձրախոս